Մայիսի 9 առանձնահատուկ է Շուշիի ազատագրումով, հայրենական պատերազմում տարած մեծ հաղթանակով, Արցախի պաշտպանության բանակի կազմավորումով։ Եվ պատմական այս իրողությունները միավորվում են գոյաբանական բովանդակությամբ։ Միայն մեկ պատերազմում 4 մարշալ ու հարյուրավոր հերոսներ տված ժողովուրդը չէր կարող չազատագրել իր գերված միջնաբերդը։ Շուշին ազատագրողները չէին կարող չստեղծել իրենց բանակը, դարեր շարունակ օտարների ռազմական զորացմանը ծառայելուց հետո։ Գետաշենի ու Շահումյանի հերոսամարտերն էին նախորդել Շուշիի ազատագրմանը։ Հակառակորդի կրակակետերի ճնշումը Ստեփանակերտ օղակի մեջ առած թշնամական գյուղերում, Հայաստանի սահմաններին ոտնձգած հակառակորդի դեմ արյունալի մարտերն էին նախորդել։ Նախորդել էր ոսկերպարի ողբերգական հերոսությունը, երբ 1991 թվականի մայիսի 6-ին գյուղի մերձակա անտառում խորհրդային բանակի ու ադրբեջանական օմոնի դավադիր ծուղակն ընկան նոյեմբերյանի միլիցիայի բաժնի 24 աշխատակիցներ։ 11 ոստիկան զոհվեց, մյուսները գերեվարվեցին ու նրանցից 3-ը մահացան ադրբեջանական բանտերում։ Այս դեպքերից ժամեր անց խաբեությամբ զինաթափվեցին ու գերի վերցվեցին ոսկեպարը պաշտպանող ևս 45 ոստիկաններ։ Ոսկեպարի ողբերգական սխրանքն անմահ է, զոհերի անունները նրանց հիշատակը հավերժացնող հուշակոթողին են, իսկ մայիսի 6-ը բոլորիս սրտերում։ Եվ հերոսությունը է ծնում։ Վկան 2016 թվականի քառորյան, երբ նոր սերունդը հավաստեց, որ չի մոռացել հայրերի ու պապերի գործն ու պատվիրանը։ Ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել։ Եվ դարեր անցել, մեկտեղ են հիշվելու Բեռլինի գրավումը 1945-ին, Շուշիի ազատագրումը 1992-ին, Արցախյան բանակի ծնունդը 1994-ին։ Ու երախտագիտությամբ են հիշվելու հանուն հայրենյաց ամեն ինչ տված նվիրյալները։ Փառք ու հավերժ հիշատակ, հաղթանակ ու հայրենիք կերտողներին։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մայիսի 7-ից 8-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 59 դեպք, որից 3-ը նախկինում կատարված, մասնավորապես փաստաթուղթ կեղծելու 10, մարմնական վնասվածք հասցնելու եւ անձնական ունեցվածքի գողության 9-ական, խարդախության 6, յուրացման կամ վատ նման 4, կողոպուտի, թմրամիջոցի հայտնաբերման, ապօրինի ծառահատման, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության, ծեծի ու սպանության սպառնալիքի 2-ական, զենք զինամթերքի արգրավման, պաշտոնյական լիազորությունների չարաշահման, իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության, 16 տարին չլրացած անձի նկատմամբ սեռական բնույթի բռնի գործողություններ կատարելու, թմրանյութ ձեռք բերելուն օժանդակելու եւ ազատությունից ապօրինի զրկելու 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 1 հետախուզվող, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 6 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության, բնակարանային գողության եւ մարմնական վնասվածք հասցնելու 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 6 պատահար, ինչի հետևանքով 7 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Մայիսի լույս 7-ի գիշերը ժամը 4-ի սահմաններում ոստիկանության պարեկապահակետային ծառայության աշխատակիցները մոլդովական փողոցում կրակոցի ձայներ էին լսել։ Մոտենալով նշված վայրում հայտնաբերել եւ ապօրինի զենք կրելու եւ օգտագործելու կասկածանքով ոստիկանության նոր-նորքի բաժին բերման էին ենթարկել նույն փողոցի 42-ամյա մի բնակչի։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեց Մակարով ատրճանակ, 3 փամփուշտ եւ 2 կրակված պարկուճ։ Ոստիկանությունում տղամարդը խոստովանել է, որ ինքն է ատրճանակով կրակոցներ արձակել։
Նշանակվել են փորձաքննություններ, դեպքի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հունվարի 3-ին ժամը 22-ի սահմաններում ոստիկանության Քանաքեռ Զեյթունի բաժնում օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել են Քանաքեռում գտնվող տներից մեկի պատուհանը, գողացել փող եւ արծաթյա զարդեր։ Ահազանգը ստանալուն պես օպերատիվ խումբ մեկնեց դեպքի վայր, իրավապահներն արձանագրեցին, որտեղից ինչ են գողացել։ Տանտերերը մի քանի ժամ էին ընդամենը բացակայել տնից։ Քրեական հետախույզները բացահայտման ուղղությամբ տարաբնույթ միջոցառումներ ձեռնարկեցին։ Առաջ քաշվեցին եւ ստուգվեցին տարբեր վարկածներ, ձեռք բերված տեղեկությունների եւ փաստերի համադրությունը հուշում էր, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Լեպսիուսի փողոցի 23-ամյա մի բնակիչ։ Մայիսի 7-ին կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Քանաքեռ Զեյթունի բաժին։ Գողոնը massամբ հայտնաբերվել է, երիտասարդը ձերբակալվել է, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Մայիսի 4-ի գիշերը ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրիի բաժնում գողության վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Թիրախում բջջային օպերատորներից մեկի Գյումրու սպասարկման կենտրոնն էր։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ քննչական խմբերը արձանագրեցին, որ կոտրել են մուտքի դռան ապակին ու սրահից հափշտակել համակարգչի էկրան։ Կումայրիի քրեական հետախույզները օպերատիվ միջոցառումների շնորհիվ դեպքից 2 օր անց բացահայտեցին հանցագործությունը։ Նրանք փաստական տվյալներ ձեռք բերեցին, որ սպասարկման սրահից գողություն է արել Գյումրու Աթաբեկյան փողոցի բնակիչ 30-ամյա մի տղամարդ, որը դռան ապակին կոտրել էր երկաթեյիրով, իսկ համակարգչի էկրանը տարել տուն։ Ոստիկանները կասկածվողին հայտնաբերեցին ու բերման ենթարկեցին բաժին, իսկ նրա տանը հայտնաբերեցին գողացված էկրանն ու այն իրը, որով կոտրել էր սպասարկման կենտրոնի դռան ապակին։ Հայտնաբերվածն առգրավվել է, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 2-ին ժամը 11-ի սահմաններում Վերին Դվին գյուղի մի բնակիչ ոստիկանության Արտաշատի բաժնում հաղորդում էր տվել, որ գիշերը վնասել են տան դիմաց կայանված իր մեքենան։ Օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր, պարզեց ժամը 1-ից մինչև 8-ն ընկած ժամանակահատվածում ինչ-որ մեկը կոտրել է տուժողի Լադա Մակնիշի մեքենայի պատուհանը, բացել շարժիչի կափարիչը եւ գողանալու հարմար բան չգտնելով տան բակից հափշտակել է տանտիրոջ բենզասղոցն ու փախել։ Բացահայտման ուղղությամբ ձեռնարկված անհրաժեշտ միջոցառումներով քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ գողությունը հնարավոր է կատարած լինի նույն գյուղի 44-ամյա մի բնակիչ։ Ժամը 16:30-ի սահմաններում կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Արտաշատի բաժին եւ տվեց խոստովանական բացատրություն։ Գողոնը հայտնաբերվել է, հանգամանքները պարզվում են, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Վայքի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում մայիսի 5-ին Վայոց ձորի մարզի 45-ամյա մի բնակիչ կամավոր հանձնեց գործարանային համարով Կալաշնիկով ինքնաձիգ, ինքնաձիգի փամփշտատուփ ու փամփուշտներ, որոնք ձեռք էր բերել տարիներ առաջ։ Գործարանային համարով Կալաշնիկով ինքնաձիգի կամավոր հանձնման դեպքի արձանագրվել նաև ոստիկանության Ջերմուկի բաժնում։ Ինքնաձիգը, պայթուցիչով նռնակն ու տարբեր տրամաչափի 200-ից ավելի փամփուշտները կամավոր հանձնել է Ջերմուկի բնակիչ 53-ամյա մի տղամարդ։ Ախուրյան գյուղի 53-ամյա մի բնակիչ էլ ոստիկանության Ախուրյանի բաժնում կամավոր հանձնել է ֆագոտ տեսակի հրթիռանետային համակարգ ու հայտնել, որ այն պատկանել է ազատամարտի քորը։ Պայթուցիչով F1 տիպի նռնակն ու տարբեր տրամաչափի 140 հատ փամփուշտները ոստիկանության Արտիկի բաժնում կամավոր հանձնել է Սպանդարյան գյուղի 30-ամյա մի բնակիչ։ Նրա հայտնածով զինամթերքը պատկանել է հանգուցյալ հորը։ Ամասիա գյուղի 54-ամյա մի բնակիչ էլ ոստիկանության Ամասիայի բաժնում կամավոր հանձնել է Տոս տեսակի 5.6 մմ տրամաչափի գործարանային համարով հրացան ու տարբեր տրամաչափի 40-ից ավելի փամփուշտ, որոնք գտել է տան տանիքը մաքրելիս, ըստ նրա զենք զինամթերքը պատկանել է հանգուցյալ ամուսնուն։ Արմավիրի բաժնի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում էլ մայիսի 7-ին Ջրաշեն գյուղի մի բնակիչ կամավոր հանձնել է հանգուցյալ հորը պատկանած կարճեցված փողով հրացանը, պայթուցիչով նռնակն ու փամփուշտները։ Գործարանային համարով հրացանը, նռնակները, նռնականետի արկը, 7.62 մմ տրամաչափի 79 հատ փամփուշտը ոստիկանության
Բաղրամյանի բաժնում կամավոր հանձնել է Մայիսյան գյուղի 52-ամյա մի բնակիչ։ Նրա հայտնածով զենգզինամթերքը պատկանել է հանգուցյալ հորը։ Մարտունի քաղաքի 42-ամյա մի բնակիչ էլ ոստիկանության Մարտունու բաժնում կամավոր հանձնել է պայթուցիչով F1 տիպի նռնակ ու գնդացրի 170-ից ավելի փամփուշտ, որոնց մեծ մասը ժապավենին ամրացված։ Տոս տիպի հրացանը, Սվինդանակ, ինքնաձիգի 92 եւ գնդացրի 13 փամփուշտները ոստիկանության Մասիսի բաժնում կամավոր հանձնել է Մասիս քաղաքի 49-ամյա մի բնակիչ։ Ըստ նրա զենգզինամթերքը գտել է տանիքը մաքրելիս, դրանք պատկանել են հանգուցյալ հոր եղբորը։ Իծակար գյուղի 60-ամյա մի բնակիչ էլ ոստիկանության Տավուշի բաժնում կամավոր հանձնել է նռնակներ, ինքնաձիգի փամփշտատուփ, լիցքավորված 30 փամփուշտով, տարբեր տրամաչափի եւ հրազենների փամփուշտներ եւ այլն։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը կամովին հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը։ Մայիսի 7-ին ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի առաջին սպայական գումարտակի եւ ուղեկցող հատուկ վաշտի ծառայողները ուժեղացված ծառայություն իրականացրին Մայրաքաղաքում։ Արդյունքում տարբեր խախտումների համար ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք տեղափոխվեց 24 տրանսպորտային միջոց։ Ապա պայմանագիր չունենալու համար 8 մեքենայի վարորդի նկատմամբ կազմվեցին վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ 6 մեքենայի դիմապակին թույլատրելիից մուգ էին, 2-ը գտնվում էին հետախուզման մեջ։ Եվս 2 մեքենայի խլացուցիչ վերասարքավորված էր աղմուկով երթևեկելու համար։ 1 տրանսպորտային միջոցի վրա տեղադրված էր ժամկետանց համարանիշ, իսկ 2-ի համարանիշերը փոխարինված էին։ Բոլոր օրինախախտների նկատմամբ անխտիր կազմվեցին վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Հարգելի վարորդներ, պահպանեք ճանապարհային երթևեկության կանոնները։